Բարև։ Այսօր ես ձեզ ցույց կտամ ոնց պետք է պրոֆիլը զապոլնիտ անել, նու ձեզ չէ, էլի կոնկրետ մարդու բան։ Ստեղ ես իմը պրոֆիլը զապոլնիտ եմ արել, դրա համար իմը ստե այդ բաները գրած չկա։ Ստեղ եթե դու քո պրոֆիլը զապոլնիտ չես արել, ստեղ ինչ որ բան, տենց բաներ է գրած, добавить адрес электронной почты, добавить фотографии, բան, տենց բաներ է գրած, դու դրանք կտցրու դրանց վրա ու եթե ասենք նկար ունես, գիտեմ, ես տեսել եմ, կարող է մենակ էլեկտրոնի պոչտան պատվերդիտ արած չլինես, էդի եթե էդի մտի добавить, подтвердить электронную почту ու անպայման պիտի էլեկտրոնի պոչտա ունենաս, եթե չունես բացի, բան, հա, էդի բացում ես, պատվերդիտ ես անում, ու ընդ այդ հետո մտնում ես այդ էլեկտրոնի պոչտա, մտնում ես էլեկտրոնի պոչտայի սայթ, էլի, ու բան ես անում։ Ընդ մի հատ ссылка է ուղարկած, կտցրու դրա վրա, 5 վայրկյան սպասում ես, 20 հոգը գալիս է։ Հետո ինքը ոնց որ տենց ավտոմատически բացում է, էլի, սայթը, Одноклассники սայթը։ Ու 20 հոգը արդեն եկած, դե արդեն քեզ оповещение կգա։